Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր խոսում ենք ներդաշնակ ընտանիքի մասին։ Ներդաշնակ ընտանիքը ինչ նշաններ ունի, որը որ մատնացույց է անում նրա առողջ մթնոլորտի մասին, հա, այսպես ասած։ Հարմոնիկ, հարմոնիկ ներդաշնակ հայերենով ասած ընտանիք։ Ես գտնում եմ Եգիպտոսում ու այստեղ բոլոր փակ տարածքները օդափոխիչներով են հագեցած, մինուս 20 աստիճան փակ տարածքներում, չգիտես ինչի։ Դրա համար ցերեկային ժամերին նախընտրում եմ դրսում լինել, եթե ձեզ կխանգարի աղմուկը, ոչինչ անել չեմ կարող։ Ուրեմն, ինչ է ընտանիքը հարգելիներս։ Ընտանիքը դա դինամիկ հավասարակշռության մեջ գտնվող համակարգ է, որտեղ որ միշտ տեղի ունենում փոփոխություն, բայց այդ թվում նաև հավասարակշռ վիճակում է պահվում ամեն ինչ, հա, համակարգ հավասարակշռ վիճակում է պահվում։ Ես տարբեր, հա, տարբեր իհարկե սահմանումներ կա, ես ավելի շատ սիրում եմ հետևյալ սահմանումը հարմոնիկ ընտանիքի, ներդաշնակ ընտանիքի։ Ներդաշնակ ընտանիքը դա այն ընտանիքն է, որտեղ ծնողները ոչ թե դոմինանտ դեր ունեն, ոչ թե գերիշխում են, հա, երեխաների նկատմամբ, այլ ստեղծում են ապահով անվտանգ միջավայր երեխաների աճի եւ զարգացման համար։ Կարող է ձեզ թվա, թե այս սահմանումը մի քիչ թերիա, բայց բոլորովին ոչ բավականի լիարժեք սահմանումը, կարծում եմ, որովհետեւ եթե ծնողները ի վիճակի են ապահով միջավայր ստեղծել երեխաների համար, դա նշանակում է, որ իրենց հարաբերությունները եւս ներդաշնակ են։ Եկեք սկզբից ասեմ նշանները ներդաշնակ ընտանիքի, հետո արդեն անցնենք, թե որն է արդեն ոչ առողջ, հա, ոչ ներդաշնակ ընտանիքը։ Ուրեմն, նշան համար առաջին, ներդաշնակ ընտանիքում բոլոր անդամները բացառապես միասին շփվում են, հարաբերվում են եւ լսում են միմյանց, անկախ նրանից, թե ընտանիքի անդամը մեկը մյուսին ինչ է ասում, ինչ որ բան է պատմում, դժգոհում է, ուրախություն է հայտնում, օգնություն է խնդրում, ինչ որ բան է պատմում իր կյանքի ինչ որ մի հատված, ցանկացած բան, որ եթե դիմացինը ընտանիքի անդամը մյուս անդամին պատմում է, ապա մյուս անդամին արտահայտվում է, խոսում է, մյուս անդամը լսում է։ Սա շատ կարևոր հատկություն է։ Ընտանիքը այն միջավայրն է, որտեղ դրսևորվում է ոչ միայն մտերմություն, սեր, հարգանք, այլ նաև բացասական հույզեր, իհարկե։ Այսինքն, ներդաշնակ ընտանիքը դա մենակ նրա մասին չի, որ այնտեղ մենք իրար մենակ սիրում ենք, հարգում ենք եւ այլն, հա, այնտեղ նաեւ դրսևորվում են բացասական էմոցիաներ, այսինքն եթե ես դժգոհ եմ, եթե օրս լավ չի անցել եւ այլն, այդ ամենը կամ իմ կյանքում դժվար ժամանակներ են, այդ ամենը եւս արտահայտվում է ընտանիքում եւ դա առողջ է։ Եւ շատ կարեւոր է, իսկ դա ներքո էլ ասեմ, որ ցանկացած խնդրի առաջ կանգնելու դեպքում, ցանկացած դեպքում, երբ պետք է ընտրություն կատարվի, հաշվի առնվում ընտանիքի բոլոր անդամների կարծիքը։ Սա եւս ներդաշնակ այս առաջին կետի մեջ է մտնում այս ամենը։ Երկրորդ կարևոր բանը այն է, որ ներդաշնակ ընտանիքում կիսվում է պատասխանատվությունը բոլոր անդամների միջև եւ կենցաղային, այսինքն հատկապես կենցաղային, հա, որովհետեւ այնտեղ յուրաքանչյուրը իհարկե իր կյանքով է, այսպես ասած, զբաղվում, բայց նաև քանի որ ընտանիքը դա համակարգ է, որտեղ որ կենցաղը գրեթե բոլորի համար նույնն է, ապա այդ կենցաղի պատասխանատվությունները եւ մեկը մյուսի նկատմամբ, հա, պատասխանատվությունը պետք է կիսվի բոլոր անդամների միջև։ Օրինակ, երեխան ես եմ տանում դպրոց, դու ես բերում, ես ես դասն եմ պարապում, դու են դասն ես պարապում, երեխան աղջիկը ամաննա լվանում, փոքր աղջիկը չորացնում, այլ այսինքն ասես ինչ-որ կիսվում են պատասխանատվություն եւ աշխատանքային եւ նաեւ միգուցե գիտելիքի հետ, սպորտի հետ կապված, հա, բոլոր արժեքների հետ կապված պատասխանատվությունները կիսվում են, հա, ոչ թե մենակ մեկի գլխին է ջարդվում, այլ մեր հայկական ընտանիքներում իմ աշխատանքային փորձից ելնելով ասում եմ, որ կանանց վրա շատ ամեծ պատասխանատվությունը հատկապես բարոյական առումով, այդ երեխաների դաստիարակության հարցում, երեխաների կրթության հարցում, տան մաքրության հարցում, բոլորի կոգիկության հարցում,
բայց պետք է այո բաշխվի այդ պատասխանատվությունները։ Ընտանիքի անդամները աջակցում են մեկը մյուսին, երրորդ կարևոր նշանը, բացի մեկը մյուսին եւ բոլորը մեկի համար են ու մեկը բոլորի։ Այ եթե ընտանիքի անդամներից մեկի մոտ ինչ-որ պրոբլեմա ծագում, բոլորը հավաքվում են միահամուղ ուժերով, օգնում են այդ խնդիրը, հա, լուծելու, օգնում են, որպեսզի հաղթահարվի այդ իրավիճակը։ Եվ իհարկե հարմոնիկ ընտանիքում պարտադիր մեկը մյուսին օգնություն խնդրելու ազատություն կա, մեկը մյուսից օգնություն խնդրելու ազատություն կա, այսինքն ես եթե կարիք ունեմ օգնության, անպայման դիմում եմ այդ օգնությանը, հա, եւ չեմ քաշվում, չեմ նեղվում, չեմ կասկածում, որ ինձ կօգնեն ամենակարևորը։ Սա շատ կարևոր է։ Այդ գիտեսեք ընտանիքներ, որտեղ որ շատ եմ ես հանդիպում, ասում ոչ, չասեմ, երեխս կնեղվի, ամուսինս կնեղվի, կինս կնեղվի, մաման կնեղվի եւ այլն։ Գիտեք, այդտեղ մի բան է չասելը, մյուս բանը ասելը, բայց ճիշտ ձևով ասելը, որտեղ ասելը միշտ է ճիշտ։ Այն ինչ որ պետք է ասվի, պետք է ասվի։ Բայց այդտեղ նաեւ իհարկե ոնց ասել, դա մի քիչ ուրիշ հարց է։ Բայց օգնություն խնդրել, երբ որ դրա կարիքը կա, միշտ ա պետք, թե չէ մենք ումից խնդրենք օգնություն, հա, ընտանիքի ինչի համար, ընտանիքը այն համակարգն է, որը այն համակարգն է, որի անդամները ավելի հեշտ են ապրում ընտանիքում, քան ընտանիքից դուրս, եթե չլներ այդ ընտանիքը, ճիշտ է։ Հաջորդ կարևոր կետը ընտանիքի հատկապես երեխաներին, հա, սովորեցվում է, ընդհանրապես արժևորվում է հարգանքը եւ բարիացակամ վերաբերմունքը ընդհանրապես մարդկանց նկատմամբ։ Երեխաներին սովորեցվում է հարգել նաեւ ընտանիքից դուրս մարդկանց, հարգել նաեւ ճաշակները, բոլորի եւ ընտանիքի անդամների ճաշակները, ընտրությունը, ընկերների ընտրությունը, երաժշտության ընտրությունը, ֆիլմի ընտրությունը, մասնագիտության ընտրությունը, ժամանցի ընտրությունը, հարգել մեկը մյուսի ընտրությունը, ճաշակը, նախապատվությունը, այսպես ասած։ Հաջորդ կարևոր կետը այն է, որ ներդաշնակ ընտանիքում արժեքներ կան ընդհանուր, բոլորի համար ընդհանուր արժեքներ։ Օրինակ, գիտելիքը, սպորտը, հայրենիքը, հարգանքը, բարությունը, ընդհանրապես աճնու զարգացումը, օգնությունը, այս ամենը արժեքներ են, որոնք որ տարածվում են ընտանիքի բոլոր անդամների, հա, վրա։ Այս կետի ներքո ես կասեմ նաև ավանդույթների պահպանումը։ Օրինակ, եթե ընտանիքով մենք ունենք հետևյալ ավանդույթը, որ կիրակի օրով օրինակ գնում ենք ծնողների, հա, տուն, շաբաթ օրով գնում ենք քաղաքից դուրս, շաբաթվա մեջ մի օր գնում ենք ֆիլմ դիտելու, շաբաթվա մեջ մի օր օրինակ ոչ թե մաման է պատրաստում, այլ պապան է պատրաստում, այսինքն ինչ որ ավանդույթներ, որը որ պահպանում է այդ ընտանիքի ամբողջականությունը, հասկանում եք, կամ տոներին օրինակ մեծ ընտանիքով ենք, հա, համախմբում եւ միասին ենք նշում, ու յուրաքանչյուր ընտանիք հաստատ ունի իր ավանդույթները, դուք էլ գրեք, որ ինչ ավանդույթներ կան ձեր ընտանիքում։ Սա շատ կարևոր է, եւ այս ավանդույթների ներքո նաեւ մի բան էլ ասեմ, շատ կարևորվում է օրվա մեջ գոնե մեկ անգամ համատեղ սննդընդունումը ընտանիքի անդամների։ Ժողովուրդ, սա շատ կարևոր է։ Սննդընդունումը այդ այն ռիտուալն է, որտեղ մարդիկ ոչ միայն ուտում են պարզապես ու կշտանում, այլ փոխանակվում են ինֆորմացիայով, հա, օրվա, փոխանակվում են հույզերով, փոխանակվում են էներգիաներով, եւ ընդհանրապես սննդընդունումը դա շատ կարևոր ռիտուալ է, որը որ ընտանիքին համախմբում է։ Իմ ընտանիքում կոնկրետ դա ընթրիքն է, որ բոլորս կարողանում ենք այդ ժամին բոլորս տանն ենք, բոլորս ազատ ենք, այսպես ասած, օրվա ինչ որ անելիքներից, եւ կարող ենք միասին նստել եւ ճաշել։ Ինչ էլ որ լինի, ես միշտ սպասում եմ ամուսնուս, որ գա, որ միասին հաց ուտենք։ Շատ հազադեպ է լինում, որ միասին չենք սնվում, այդ էլ տենց ինչ որ հատուկ դեպքեր աշխատանքի, միգուցե կամ ինչ-որ անձնական առումներով։ Բայց ընդհանուր առմամբ օրվա մեջ մեկ անգամ անհրաժեշտ է, այո, սրանք ընդունել միասին։
ինչ էի ասում, ահա, շատ-շատ-շատ կարևորում եմ, շատ-շատ կարևորում եմ այս կետը, որ ընտանիքում արժևորվում է հումորի զգացումը, սա շատ կարևոր է, և հարմոնիկ ընտանիքում դաստիարակվում է պոզիտիվ, լավատեսական մոտեցում կյանքի հանդեպ, հատկապես երեխաներին, այլ արդեն դաստիարակություն բառը մի տեսակ երեխաների մասին է, չնայած որ կարող լինի մեկը մյուսի նկատմամբ էլ, այնուամենայնիվ պոզիտիվ կյանքի հայացքներ եւ հումորի զգացումը շատ արժեվորվում է։ Հաջորդ կարևոր կետը դա անձի յուրաքանչյուր ընտանիքի անդամի, հա, աճնու զարգացումն է։ Ընտանիքի յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր անդամի աճի եւ զարգացմանը նպաստում է։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը պետքա որոշելա, որ, հա, պետքա դիմի այս ինչ համասարան, եւ անհրաժեշտություն կա ինչ-որ համախմբվելու ֆինանսական առումով, միգուցե խորհրդի, հա, առումով եւ այլն, այդ ընտանիքը հավաքվում է, իր ամեն մեկ իր ներդրումը ունենում է, որտեղ ես մարդը կարիք ունի, այսինքն այս ամենը անում ենք, որպեսզի նա աճի, զարգանա, հա, մասնագիտական առումով եւ այլն, այդ թվում նաեւ մյուս բնագավառներում, այսինքն եթե մարդը կարիք ունի, եթե տեսնում եք, որ ընտանիքի անդամը ունի պահանջ, ցանկություն աճելու, ապա մյուս անդամները պետք է համախմբվեն եւ օգնեն, բնականաբար։ Ինչ էի ասում։ Օգնություն խնդրելը ասեցի, եւ այստեղ գիտեք ինչ, էլի իհարկե շատ կետեր կան, որ կարող եմ բարձրաձայնել, բայց շատ չմանրանամ։ Այստեղ շատ կարևորում եմ դիսհարմոնիկ ընտանիքի արդեն մասին խոսելը։ Նայեք, եթե չեն պահվում այս վերոնշյալ կետերը, ապա շատ անգամ ընտանիքը մասնատվում է, կարելի է ասել, հա։ Նայեք, յուրաքանչյուր ընտանիք շատ յուրահատուկ համակարգ է, բնականաբար այնպես չի, որ յուրաքանչյուր կետի անպայման պետք է համապատասխանել, կամ միգուցե դուք համապատասխանում եք ուղղակի կոնկրետ այս նկարագրությունների տակ դրանք չեն մտնում, այնուամենայնիվ դիսհարմոնիկ ընտանիքում, ոչ ներդաշնակ ընտանիքում գրեթե այս բոլոր կետերը խախտված են, եւ հիմնական երկու խումբ ոչ ներդաշնակ ընտանիքներ ենք նկարագրում մենք մասնագետներս, դա ռիգիդ ընտանիքն է եւ դիֆուզ ընտանիքն է։ Ինչ է նշանակում ռիգիդ ընտանիք։ Այն ընտանիքը, որտեղ որ ոնց ասեմ, մեկը մյուսից ինֆորմացված չի, հա, օրինակ ասենք պապային հարցնում ես, բա մաման ուրա, ասում է դա ես ինչ իմամ, երի գործի, հա, մամային հարցնում ես, ասում ես, բա պապան, մի խոսքով, ոչ մեկ ոչ մեկից տեղյակ չի, ասենք աղջկան հարա ես ունեի տենց պացիենտ, ասում եմ բա քուրիկը ինչով ասում, բամ ասում ես շատ իմանամ ինչով ասում, հասկանում եք, այսինքն տան անդամներից մեկը մյուսից առանձնապես տեղյակ չի, եւ երկրորդ ծայր, մյուս, հա, որը սրա հակառակն է, այն մյուս ծայրահեղությունն է, դա դիֆուզն է, երբ մեկը մյուսի կյանքի մեջ շատ է մտնում, ստեղ էլ սահմաններ ընդհանրապես չկան, հա, դու պետք է սրա հետ հանդիպես, նրա հետ չհանդիպես, պետք է այս մասնագիտությունը ընտրես, այս գործը պետք է անես, անպայման պետք է այս ժամին գաս, այս ընկերների, այս մարդկանց հետ ընկերություն անես եւ այլն, այսինքն մեկը մյուսի նային սահմանները խախտում է, հա, եւ եթե տեսակ այս երկու իմ նկարագրած դիսհարմոնիկ ընտանիքի օրինակները, ինչ որ ծայրահեղությունն է, մեկ այս ծայրահեղությունը, մյուսի այն, մյուսը այն, եւ հետեւաբար առողջը գտնվում է այստեղ ինչ որտեղ մեջտեղում, այսինքն առողջ հարմոնիկ ընտանիքում անդամների միջև հարաբերությունը բավականին սերտ է, ջերմ է, ներդաշնակ է, բայց այդ թվում մեկը մյուսի անձնային սահմանները, անձի հատկությունները, նախընտրությունը, այդ ամենը, հա, ճաշակը, ինչպես են կետերում թվարկեցի, այդ ամենը հարգում է եւ ընդունում այնպես ինչպեսին որ կա։ Եվ ընտանիքը այնպեսի մի համակարգ է, որտեղ որ եթե ընտանիքի անդամներից մեկի հետ ինչ-որ մի բան է տեղի ունենում, ապա դա չի կարող չազդել ողջ համակարգի վրա, եւ հակառակը, եթե համակարգի հետ ազդեցություն ունենում, այ օրինակ եթե մենք տունը փոխում ենք, հա, բնականաբար դա ազդեցություն ունենում բոլոր անդամների վրա, եթե ընտանիքի անդամներից մեկը հիվանդանում է, դա ազդեցություն ունենում բոլորի վրա։
Այս կետը կարծեմ չասեցի, այ որ հա, մոռացա, այս էլ է շատ կարևոր կետ։ Այ ընտանի հարմոնիկ ընտանիքում, եթե ընտանիքի անդամներից մեկը հնարավորություն չունի ինչ-ինչ պատճառով իր պարտականությունը, պարտավորությունը կատարի, ապա անպայման գտնվում է մեկը, ով որ փոխարինում է, եւ դա նորմալ է։ Օրինակ, եթե այսօր շեֆս ինձ պահել է աշխատանքի վայրում եւ հնարավորություն չունեմ դուրս գամ եւ երեխային օրինակ դպրոցից վերցնեմ կամ ժամանակին միգուցե ճաշ պատրաստեմ, հայ այս կնոջ տեսանկյունից եմ ասում, ապա խնդրում եմ ընտանիքի անդամներից մեկին, ամուսնուն, տատիկներից մեկին, պապիկներից մեկին եւ այլն, եւ իրանք մեծ աճիկով օգնում են, որովհետեւ իհարկե ընտանիքը դրա մասին է, որ մեկը մյուսի տեղը, եթե չի ստացվում, հա, համապատասխան գործը իրականացնել, կարող է աշխատել, այսպես ասած, լա։ Սենց հարգելիներս, եթե դուք ցանկանում եք ինձ հետ հոգեթերապևտիկ սեանսներ, ապա կարող եք գրել հետևյալ հեռախոսահամարի WhatsApp-ին, ձայնային հաղորդագրություն թողեք, օնլայն հարթակում ես շատ հաջող աշխատում եմ բոլորի հետ, այդ թվում նաև արտերկրի բնակիչների հետ, այնպես որ կարող եք գրել աշխարհի տարբեր երկրներից, եւ կարող եք գնալ իմ կայք sonahayrapetyan.am, որտեղից կարող եք ձեռք բերել, ահա, այն մարդիկ, ովքեր որ հոգեթերապևտիկ սեանսներ չեն ցանկանում, հա, կոնկրետ հոգեթերապևտի հետ, կարող եք ձեռք բերել ինքդ քեզ հոգեթերապևտ 30 օրյա հոգեբանական օրագիրը, որը ես եմ գրել, և 30 օր հետո ձեր կյանքը բավականին կփոխվի, քիչնի ձեր տագնապայնության աստիճանը, սթրեսայինության աստիճանը կկողմնորոշվեք ձեր կյանքի տարբեր, հա, պրոբլեմների հարցերում, շատ-շատ փոփոխություններ տեղի կունենա, դրա մասին շատ եմ խոսել, կարող եք անցնել համապատասխան հոլովակը դիտել կամ անցեք լինքով, կլիկ արեք, կարդացեք բովանդակությունը, բոլոր այս ամեն ինչի լինքերը կփակցնեմ նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում, որ կլիկ անեք, գնաք կայքի, միջայլոց քաշի չեսման սննդակարգը եւս ձեղջված է, կարող եք մտնել եւ գնում կատարել համապատասխան։ Բանանորդագրվեք նաեւ իմ Instagram-յան ալիքին, այնտեղ ես հետաքրքիր հոլովակներ եմ տեղադրում, կարճ հոլովակներ։ Առողջություն եմ ցանկանում բոլորի հարգելիներս, առողջ, ամուր ընտանիք, լավ եղեք, ցտեսություն։